Արի երեգոցես ինձ համար մեծ ուրախություն է անգամ եւս միասին լալ դերոջ խոսքին շուրջ մեր փրկչին դեր Հիսուս Քրիստոսի անունով գբարևեմ ցեզ եւ գմախտեմ որ միշտ լավ լակ միշտ արթուն լակ միշտ կարենանք դերոջ խոսքին հետ պատկաններու մեջ միասին լալ եւ հոգեորաբես աջիլ Հիմա բահմա դերոջ առաջնորդությունը խնդրենք աղոտկով, որ մե յետք Հովան ու Ավետարանի 3-րդ գլուխը 23-րդ համարեն բաժի մը պիտի գարթամ։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, փառք բադիվ զորություն քեզի գվայլե բոլոր տարերու մեջ։ Շնորհակալ ենք, որ այսօր քո ողորմության համաձայն գրնանք կյանքի մեջ մնալ եւ այս քեղեցիկ օրդյալ սերդողության բահ ունենալ։ Գխնդրենք ով դեր, որ Սուրբ Հոգիով գարավարես մեզ, մեր մտքերը, մեր սրդերը, մեր խորհուրդները, որպեսզի գարենանք քո խոսքդ հասկանալ, քո խոսքը նոր կանցեր դուրս բերել, հարստացնել մեր գյանքերը եւ հոգեորաբես ջող եւ փարթամ գյանքեր ապրել օգնե մեզի այս սերդողության մեջ եւ քու գենտանի խոսքդ անգամ եւս թող թափանցե մեր մտքերեն եւ մեր սրդերեն ներս քեզի գհանցնվինք եւ քեզի գհանցնենք այս սերդողության բահը Հիսուսի անունով ամեն Սիրելներ 3-րդ գլուխ 22-րդ համարեն մինչև 30-ը պիտի գարթամ եւ եթե ուզենք շարունակել եւ ամփոփացնել 2-րդ բաժիննալ յետ կգարթամ Ուրեմն Ավետարանս Թովանու 3-րդ գլուխ 22-րդ համարեն Այս բաներեն յետ կ Եգավ Հիսուս եւ իր աշակերտները Հրյաստանի երգիրը եւ հոնգը գնար անոնց հետ մեկտեղ ու մգրդություն գներ Հովանեսալ Այենոնի մեջ Սաղիմի մոտ մգրդություն գներ որովհետեւ հոն շատ շուր գար ու գուքային ու գմգրդվեին Վասնձի Հովանես Թեր փանդը թրված չէր։ Այն ադեմ վիճապանություն եղավ Հովանեսի աշակերտներում։ Հրյաներուն հետ մաքրության վրայով։ Ու եգան Հովանեսի եւ անորսին Ռաբբի։ Անիգա որ քեզի հետ հորթանանու անթի գոմներ, որու համար թուն վգայություն դվիր, ահա ինքը մգրձե Եվ ամենը անոր գուքան։ Պատասխան տվավ Հովանես եւ ասավ. Մարդ մը չգրնար փամ առնել, եթե երգինքեն դրված չլա անոր։ Թուք ցեզ մեկը վգայեք ինձի համար, որսի, թե ես Քրիստոսը չեմ, հաբա անոր արչևեն ղրգված եմ։ Անոր հարսը ունի փեսան անիգայե։ Փայց փեսային բարեգամը, որ գգենա ու գլսե անոր, մեծաբես կուրախանա փեսային ցայնին համար, ուստի այս իմ ուրախությունս լեցված է։ Անիգա պետք է որ մեծնա, փայց ես բզդիկնամ։ Սիրելիներ դերորդներ Սուրբ Խոսքին ընթերցումը, որպեսի հոգևորաբես շինվինք, Եթե մեր հիշողությունը չթավաճաներ, կուզեմ բզդիկ վերակաղ մնել, որովհետև անցյալ անգամ մենք խոսեցանք եւ արինք առաջին բաժինի մեջ Հիսուսը որպես վարդապետ, ուսուցիչ։ Եվ քանի որ իր նպատակը Նիկոդիմոսի հոգևոր բաները հասկացնել էր, եւ անիգա շատ բարձ բատկերներ, օրինակներ կործածեց,
որբեսի գարենա նիգոթիմոսի հասկնալի եւ ընդունելի լա։ Առաջին արիտով անիգա կործածեց ծնունդը, որ ընդհանրական կյանքի մեջ իրականություն է, ամեն մարդ ծնած է, բայց Հիսուս գշեշտեր վերեն ծնունդը, վերստին ծնունդը։ Երկրորդը հովն էր, հովը ուրգեգուկա ուրգերթա չեն կիլեր, բայց անուր աստեցությունը գսկանք։ Երրորդը բղինցի օծն էր, արնված թվոց քիրքեն։ Գիտեք, անապատային ճամփորդության մեջ, երբ Աստծո ժողովուրդը անհազանդ էր և օծերը սկսան խայթել և խայթվելով գմերնեին, բժշկության միջոց մուզեցին և Մոսես Աստծո դիմեց։ Եվ Աստված ասա, որ բղինցե օծմը ծողիմը վրա փարսացուր, և ամեն ով որ այդ օծին նայի, պիտի բժշկվի, և այդպես եղավ։ Եվ վերջինը, վերջին պատկերը, որ գործած է, լույսի և խավարի հարաբերություններ։ Եվ գսե մարդիկ լույսը չսիրեցին, որովհետև իրենց գործերը խավար էին։ Ուրեմն այս հբանցիկ ակնարկը մեր անցյալ սերդողության։ Եվ հիմա գարնենք, մինչ տեսանք Հիսուսը որպես ուսուցիչ, հիմա գնայինք Հիսուսը որպես փեսա։ Եվ ասոնք բարփակված են 22-րդ համարեն 30 համարներում մեջ։ Մինչև Հովհաննես Մկրտիչի ծերպագալությունը և փանդարգությունը Հերոդեսի կողմէ, իր ծառայությունը, այսին Հովհաննես Մկրտիչի ծառայությունը և դեր Հիսուսի ծառայությունը ծևով մը նույնանման ծառայություն էր։ Եվ երբ որ ծառայությունը նույնանման գլա, օրինակի համար երկու քարոզիչներ, երբ նույն ծևով, նույն նյութը շոշափելով կքարոզեն, անմիջապես թե մդերիմներ և թե թշտամիներ գսկսին խոսիլ, զանազանել, հագատվել և ձևով մը գուզեն տարբերություն տնել երկուքի միջև։ Այնպես կթվի, որ Հովհաննես Մկրտիչի աշակերտները սկսան այս խոսակցությունը և սկսան գլխավորապար վարդապետական էր նյութը հրյաներու մաքրության վրայով, որ հրյաներու հավատքին համար անիկա խիստ գենսական փամն էր, որովհետև առանց այդ ձիսական մաքրության իրենք իրավունք չունեին Աստծո ծառայելու։ Սակայն թշբախտաբար փարեսեցիները այս մաքրության արարողության ձեսին վրա այնպիսի բաներ ավելցուցին, որ մաքրությունը սկսավ փերը լալ և ձանրությունը լալ։ Սակայն առանց անդրադառնալու Հովհաննեսի աշակերտները զինք թրին մրցակցության մեջ և 26-րդ համարը այդ մասին գսե։ Եվ եկան Հովհաննեսի և անորսին, «Ռաբբի, անիկա որ քեզի հետ էր հորդանանու անթի գոմներ, որու համար թուն վգայություն տվիր,
Aha ink mıgırde yev ammenı anor gertan. Astıco zırakir aytbisiner. Hovannes mıgırdiçi papaknal ayder. Yev ink çer uzer. Vor ink ılla anvanin nişanavoru. Ինք բարձաբես մատնացույց կներ, Հիսուսը ծույց կուդար, Աստծո քարը ծույց կուդար։ Հետաքրական է գիտնալ, որ Աստվածաշունչի դարբեր հերոսներու գաբակցության, բայց մրցակցության և փախտադական տնելու իրողությունը գադարված է, անոնցմի առաջինը Մոսեսի բարական էր, ապա Հովանես Մգրդիչ, Հիսուս և Բողոս։ Եվ շատ հաջախ եկեղեցական պատմության մեջ և այսօրվա եկեղեցվող իրականության մեջ կտեսնենք, որ ընդհանրապես առաջնորդը գդարաբի իր ըմպոստ աշակերտներուն կողմէ, քան թե հագարագողներու կողմէ։ Եվ գուզենք հասկնալ, թե Հովանես Մգրդիչ ինչպես մոտեցավ այս հարցին։ Նախ հաստատեց իր համոզումը 27-րդ համարով. Մարդ մը չգրնար առնել, եթե երկինքեն դրված չլա անոր։ Պետք է գիտակցենք, որ մեր բարգևները, կարողությունները և ծարայելու, խոսելու, վգայելու փոլոր արիտները աստուծմե գուքան։ Եվ որովհետև աստուծմե գուքան, միայն ինք պետք է փառավորվի և ոչ թե մարդը։ Ճշմարտաբար շատ հաճախ մարդուն այնքան կփառավորենք, կասվածացնենք, և այդ մեղանչական սխալ վիճակ է ըսկուշ և արդուն լալու ենք։ Ետ Հովանես Մգրդիչ կկործած է կեղեցի գորինակմը, Հիսուսը կներգացնե որպես պեսա, հետաքրական է, ա։ Եվ ինգզին կներգացնե որպես պեսայի եղբայրը, գամ, եթե այսօրվա ամուսնական այդ արարողության նայինք, կրնանգսել գնքահայրը։ Երբ գնքահայրին քործը, երբ պեսային եղբոր քործը գվերջանա։ Եվ որ հարսը և պեսան միասին է։ Ուրեմն, Հովանես Մգրդիչ ինձին կգներգացնե որպես պեսային եղբայրը։ Ինքը բարձաբես լուր գուդա, ինքը բարձաբես ծայն գուդա, սակայն իրական խոսկը, իրական պանը Հիսուս Քրիստոս ինքն է։ Հովանես Մգրդիչի ուրախությունը պեսային ծայնը լսելու մեջ է։ Ուրեմն Հովանես փավարարված է լալու ծայնը, բարձաբես գուդա գդեղեկացնե ուղություն գուդա և գարաչնորդ է։ Հիսուս լույսն է, իսկ Հովանես Մգրդիչ այդ լույսին գվգայե և գմատնանշե։ Եթե ուշարկյուն գնենք, 7-րդ գլխում մեջ, ներողություն, 7-րդ համարի մեջ, ապա 14-րդ և 30-րդ, պետք է, երեք կարևոր պետք է գա։ Առաջինը, պետք է ձեզի նորեն ծնանել։ Այսինքն, վերստին ծնտյան փորձառության անհրաժեշտությունը, առանց վերստին ծնունդի
մեգը քրիստոնյա չգրնար լալ։ Եվ ասի գաշեշտեց Նիկոդիմոսի, եկեղեցական մեծ առաջնորդ մներ Նիկոդիմոս։ Ուրեմն գրնան գսել, որ հոգչեթե եկեղեցական ես բարձր պաշտոնով, հոգչեթե բարձ անձնավորություն մնես, դարիքի մեջ հարաճացած բադանի երիտասարդ, ով որ ես, անպայման պետք ունիս վերստին ծնունդի։ Առանց վերստին ծնունդի մեգը երգինք չգրնար երթալ։ Նաև գրնամս էլ, թեև շատ մհայեր չեն ընդունիր, առանց վերստին ծնունդի մեգը իրավունք չունի քրիստոնյա գոչվելու։ Այդքան կարևոր է, այդքան գդրուկ կերպով Աստծո խոսքը կներկայացնե, պետք է ցեզի նորեն ծնանիլ, այսինքն Նիկոդիմոս թուն եւ քեզի բեսները պետք ունի այս վերստին ծնունդի։ Երբ կսե պետք է, առանց անոր կարելի չէ, անհրաժեշտ է, ինչպես թթվածինը պետք է, որպեսի մենք կարենանք շնչել եւ կյանք ունենալ, այդպես էլ վերստին ծնունդը պետք է, որպեսի դվյալ անհատը կարենա երկնքի քաղաքացի լալ եւ երբ աչքերը կոցե այս աշխարի մեջ, երկինքը իր բնակության վայրը ըլլա։ Երկրորդ բետկեն 14-րդ համարի մեջ է, ինչպես կսե Մոսես անաբադի մեջ օդ բարձրացուց, այնպես պետք է որդի մարդով բարձրանա։ Դեր Հիսուս պետք է բարձրանա մեր առօրյայի մեջ, մեր խոսքերու մեջ, մեր նիստուգացի մեջ, ամեն բան պետք է ցոլացնե, ամեն բան պետք է բացահայտե, որ անիգա օրե օր կբարձրանա մեր կյանքերու մեջ։ Եվ երրորդը 30-րդ համարը, անիգա պետք է որ մեծնա, բայց ես բզդիկնամ։ Ասիգա խոնարհություն գուզե, գնշանագե որ պետք է մենք Հովհաննես Մկրտիչի հոգեբանությունը ունենանք, պատրաստ լինենք բզդիկնալու, պատրաստ լինենք անշուք լալու, որպեսի Տեր Հիսուս իր ծանրությամբ, իր առաքելությամբ, իր շնորհքով եւ իր սիրով դիրաբեդե մարդոց կյանքերուն եւ հարաբերություններուն մեջ։ Հիմա գուզեմ ընթերցել 31-րդ համարեն մինչև վերջը, ան որ վերեն գուքա, ամենեն վեր է, ան որ երգրե է, երգրավոր է, ու երգրե գխոսի, ան որ երգինքեն գուքա, ամենեն վեր է, եւ ինչ որ դեսավ ու լսեց, զայն կվգայ է, ու անոր վգայությունը մեգը չընդունիր։ Ան որ անոր վգայությունը գնդունի, գնքեց, թե ասված ճշմարիտ է։ Վասեցի ան զոր ասված խրգեց, Աստծո խոսքերը գխոսի, վասնձի ասված անոր չափովը չդար հոգին, հայրը գսիրե որդին, եւ ամեն բան անոր ցերկը դված է, ան որ որդվույն գհավադա հավիտենական կյանք ունի, եւ ան որ որդվույն չհնազանդիր,
Aniga gyang bidichu desne. Haba astazo pargutyuna anor vra bidimna. Uremen ais pajinin mech 31-en 36-ը Հիսուս մեզի կներգանա որպես վգա։ Հետաքրական է։ Աստվածապաններ դարագուսության մեջ են։ Թե ով է խոսողը այս բաժիններուն, այս համարներուն մեջ։ Հովանես Արաքյալը, թե Հովանես Մգրդիչը։ Նույնիսկ ետ երթալով, ոմանք կհավատան, որ 16-րդ համարեն 21-րդ համարը խոսողը կամ արձանագրողը Հովանես Արաքյալն է, ոչ դեր Հիսուս Քրիստոսը։ Սակայն հավատացյալ վիճապանության առիթ չստեղծեր, չունենար, որովհետև Հոգ չէ, ով է խոսողը, ով է քրողը, մեկ բան հստակ է, որ Աստված ներշնչած է և վերջապես Աստծո խոսքն է, և դարբերություն չներ, թե ով է քրողը։ Այս բաժինի մեջ, երրորդ գլխու վերջին բաժինն է, այս բաժինի մեջ շեշտը վգայի վրա է, վգայության վրա է։ Եվ վգա փարը կամ վգայությունը Հովանես Արաքյալի կարևոր փարերեն մեկն է, որ մեզի կներգացնե։ Հովանես Մգրդիչ Հիսուսի համար վգա էր։ Սակայն Հիսուսալ վգա է, Հիսուս վգա է, ճշմարտության։ Եվ թերևս հարցնելու ենք. Ինչու կարևոր է Հիսուսի վգայությունը։ Եվ աս վգայությունն իթե բավական հետաքրական է, որովհետև սուտ վգաներ կան, որոնք կչապազանցեն, հոնեի դեսա, բայց իրականության մեջ այդ սխալ է, անհիմն է, նման բան չէ եղած։ Ուրեմն գգետրոնանանք Հիսուսի վգայության վրա, և Հիսուս ճշմարտության համար կվգայե։ Եվ ինչու կարևոր է, ինչու կարևոր է Հիսուսի վգայությունը։ Չորս կարևոր ճշմարտություններ կա այս ուղղությամբ, որոնցմ է առաջինը Երգինքեն եկած է։ Երգինքեն եկած է։ 31-րդ համարը գսե անոր վերեն գուքա։ Դարիներ առաջ, երբ Հալեբի մեջ հասակ կարնեի, իմ մեծ հայրս բատվական հավատացյալ մը գսեր, ինչ որ վերեն գուքա, ուրախությամբ և քահունակությամբ ընդունեցեք։ Ուրեմն Հիսուս ճշմարտության վգա է և վերեն գուքա։ Վերեն կանչված չէ, վերեն զորացած չէ, բայց վերեն եկած է։ Ահա այս բանի վրա է, որ հրեաները դարագարձության մեջ էին, որովհետև երբ մեկը վերեն գուքա, մեքենայապար ասված է։ Եվ իրենք չէին ընդուներ։ Հստակ պետք է ենենք, որ Հովանես Մգրդիչ վերեն չէր։ Ոչ չալ այդպիսի պամը սա, որ ես վերեն եմ։ Ոչ մեկ երգրավոր բատկամապեր վերեն եկավ, ոչ մեկը, միայն Հիսուս։ Միայն Հիսուս կրնա ասել իր վերեն քալու մասին,
եւ փաստել որ այդ ճշմարտությունն է որովհետեւ Հիսուս երկինքեն եկավ ան հայրը գներգացնե եւ ովևէ մեկը որ գմերժե Հիսուսի վկայությունը մեքենայաբար գմերժե հայր աստծո Մենք գիտենք որպես հավատացյալներ, որ իր վկայությունը ճշմարիտ է, որովհետև ինքը ճշմարիտ Աստվածն է, գրնանք վստահել իրեն։ Երկրորդ կարևորությունը գսե դեսավ ու լսեց ան գվգայե 32-ին 33-րդ համարները Այսինքն վկայությունը երկրորդական աղբյուրները չէ եկած Գիտեք առօրյա կյանքի մեջ մեկը փամսավ մույսը անոր վրա քիչ մնալ ավել ծնելով նույնիսկ կրնա ասել ես հոնեի դեսա Եվ հավատացյալ նման բաները պետք է զգուշլա Հերուլա Սուտ չխոսի չծևացնե թե ինքը դեսավ կամ գիտե ամեն բան Ինչ որ ճշմարտություն է հավատացյալը անոր համար գգենա եւ պետք է գենա Եվ հետաքրական է որ Հիսուս այս համարը գսե ինչ որ դեսավ Եվ ինչ որ լսեց գպաժնեցի Ինչ առանց նա շնորում է մեզի հավատացյալներուս լսել Եվ դեսնել այն ինչ որ Հիսուսը լսեց եւ դեսավ եւ մեզի հետ գպաժնեցի Եվ ամեն ով որ Այս վկայությունը գնդունի եւ գվստահի գաբացուցե թե այս վկայությունը ճշմարիտ է Հիսուսի սորվեցուցածը բարձ մդային գիտելիք մը չէ այլ գաված է առօրյա գյանքին հետ գիտեք հոգևորությունը դեսություն մը չէ գիտություն մը չէ որ գաված է որոշ ժամանակի հետ այլ անիգա դրված է գարնչվի մեր առօրյա գյանքի նիստուգացի սովորություններուն փարքերուն հետ մեզի գուտա ուղություն որպեսի ավելի ուղիղ գյանքեր ապրիկ ահա ինչ որ Հիսուս տեսավ եւ լսեց այդ բոլորը քեզի եւ ինձի հետ կփաժնեցի 34-րդ եւ 35 համարները գխոսին հորը իրեն դված իշխանության մասին նախ Աստված իրեն ղրգեց Աստված դվավ խոսքը, դվավ հոգին եւ դվավ ամեն բաները։ Ինչ սկանչելի արակելություն։ Ղրգող Աստված է, խոսքը դվող Աստված է, հոգիով զորացնող Աստված է, ասիգա բացարիք առանցնաշնորում մնե։ Ուրեմն, գրնանք գսել, որ Մերժել որդին վկայությունը կնշանակե ըմփոստանալ դիեզերքի ամենեն բարձր իշխանության թեմ։ Կտեսնեք ինչ ահավոր բան է։ Թեթևի պետք չէ առնենք, որքան հայորդիներ կան, որ այսօր Հիսուսը գանդեսեն, Հիսուսի սածներուն վրա գծիծաղին։ Լուրջ բան է,
Orma tadabardutunga, orma haşiv dalga, ays polora kidagits laluyenk amemegas. Urish paman alga. Antarabes ke khorinte astazo ser gatvadze gorsvats ashkhari het. Kidek 316-ը սերդեցինք հասված այնպես սիրեց աշխարը մինչև իր որդին դվա, որպես է ամեն ով, որ անոր հավատա չգործվի հաբա հավիտենական կյանք ունենա։ Սերը կարևոր է, բայց նաև կարևոր է, որ հայրը իր որդին սիրեց։ Հիսուս հորը սիրելի որդին է։ Որովհետև գսիրե որդին, ամեն բան անոր գհանցնե, ամեն բան անոր ձեռքը դված է։ Եվ ամեն բան բացահայտած է իր մեջ։ Ահա սերմը, որ ոչ մեկ բան գբահե իրեն, գուդա։ Իրական սերը, սիրելի քույրեր եղբայրներ, դվող է։ Առանց ակնկալության, առանց սպասումի, առանց հաշիվներու, սերը գուդա։ Սերը հորթահոս քեդի մնման է։ Ուրեմն երբ կստանանք իր վկայությունը, գպաժնեցինք իր սիրույն և գպաժնեցինք իր ունեցած բոլոր հարստությանը։ Գրնանգս է, որ խեղ ջուգրակ աղկատ հավատացյալ չգա, եթե հավատացյալը կիդագից է իր բատկանելության, կիդագից է, որ հայրը որդին գսիրե և անով ինչ որ որդին ունի, մենք ունինք այդ ճոխությունները, փառավոր ճշմարտությունները մեզի համար են։ Եվ երբ գմերժենք Հիսուս Քրիստոսի վկայությունը, գմեղաչենք, սիրոթեն, գմեղանչենք լույսիթեմ։ Ասոր համար չենք զարմանար, երբ Հիսուս Երուսաղեմի վրա լացավ, որովհետև գսիրեր։ Եվ բնակիչները մերժեցին իր վկայությունը։ Վկայությունը իր պատգամները և իր հրաշքներն էին։ Այսօր ամեն մեկ հավատացյալ իր պատգամները, իր վկայությունները, հրաշքները, որ գդարած է, անոնք պետք է ընդունի և հարցականի տակ չառնենք, որ ասիկա դրամապանական է, ասիկա անդրամապանական է, հոգևոր կյանքի մեջ դրամապանական, անդրամապանական չկա, քանի որ Աստվածաշունչ արձանագրած է, այդ բոլորը գառնենք և ընդունենք որպես ճշմարտություն, այդ է հավատքի կյանքը։ Եվ ինչ կպատահի, երբ կմերժեն, երբ կմերժե մեկը Հիսուսի վկայությունը, մեքենայապար ինքզինքը գտնե թատապարտության տակ։ Այդքան բարձ և հստակ է։ Եվ վերջին պատճառը, չորրորդ պատճառը, ինչու իր վկայությունը կարևոր է, չորրորդը, որպեսզի փարգուտենե ազատինք, 36-րդ համար։ Հավասիք սիրելիներ, միակ դեղն է,
Հովաննու ավետարանի մեջ եւ Հովաննեսի բոլոր նամակներում մեջ ուր փարգություն փարը կգործածվի։ Ուրիշ տեղ ոչ այս ավետարանին, ոչ այլ թուղթերում կամ նամակներում մեջ գհանդիպիք փարգության փարի գործության։ Այսինքն միջին ճամփա չկա։ Կարելի չէ ասել, որ օ, եթե այդ ճամփան չեմ երթար, այս ճամփան գնդրեմ։ Երբ գխոսենք Հիսուս Քրիստոսի վկայության մասին, կամ գվստահենք եւ կամ կմերժենք։ Այստեղ նաեւ 36-րդ համարի մեջ հավիտենական կյանք ունի գսե։ Ուշադիր լինենք։ Շատ մահվածացյալներու համար հավիտենական կյանք հասկացողությունը ապագայի եղանակ մնե։ Այսինքն երկնքի մեջ իրականանալիք բան մնե եւ այստեղ գսե բարձ եւ հստակ կերպով ան որ որդվույն կհավատա հավիտենական կյանք ունի։ Ուրեմն ըստ Աստծո խոսքին հավիտենական կյանքը ըստ սպասված իրականությունը չէ, այլ այս օրվնե եղած իրականություն է։ Ներկա կյանքի մեջ մենք հավիտենական կյանքի մեջ ենք։ Հավիտենական կյանքը ունինք։ Հավիտենական կյանքը սկսած է մեր մեջ։ Եվ անիկա կսկսի, երբ Հիսուս Քրիստոսը գնդունիս որպես անձնական փրկիչ եւ վերստին ծնունդի փորձառությունը գունենաս։ Ասիգա Աստծո կյանքն է հավատացյալին առօրյայի մեջ, որ գոչվի Աստվածաշունչի էջերուն վրա հավիտենական կյանք։ Եթե հարցնեմ հավիտենական կյանքի հագարակը ինչ է, ոստահեմ, որ պիտի կարենաս ասել հավիտենական մահ է։ Հավիտենական մահ կնշանակե Աստծո փարգությունը ճաշակել։ Եմ մարդը մեջունի մերնելու եւ թժող երթալու, որբեսի Աստծո փարգության դակ ըլա։ Այս մասին 18-րդ համարը գսե։ Ան որ գհավադա անոր, չտադա բարդվիր։ Եվ ան որ չհավադար, արդեն տադա բարդված է։ Վճիրը արձակված է, բայց բադիժը չէ գադարված։ Վճիրը արձակված է, բայց բադիժը չէ գադարված։ Ինչու՞։ Որովհետև Աստված երկայնամիտ է, որովհետև Աստված համբերող է, աբաշխարության արիտ կուզե տալ։ Աստված չուզեր, որ մեկը գործվի։ Մարդ երբ գործվի, իր որոշումով եւ իր ընդրությամբ է։ Աստծո ծրագիրն է, որ մեկը չգործվի։ Անոր համար երկայնամիտ է, համբերող է, կսպասե, որ մարդիկ աբաշխարեն, որ մարդիկ թարցիքան։ Երբ վերադեսության ենթարկենք այս երրորդ գլուխը, որ սերդեցինք, բացահայտ գետրոնական իրականություն գլա, որ Հովաննեսը գշեշտե Հիսուս Քրիստոսի հետ անձնական
հարաբերությունը։ Ուրեմն ասկային չէ, ընդանեգան չէ, անվանական չէ, այլ իսկական և իրական փորձառությունն է, անձնական հարաբերություն, ամեն մեկը Հիսուս Քրիստոսի հետ և Հիսուս Քրիստոսով հաշտված Աստծո հետ։ Սիրելիներ, ասիգա խիստ կենսական ճշմարտություն է։ Ինչու այս հարաբերությունը գշեշտ է։ Որովհետև այս հարաբերությունը գենթանի հարաբերություն է։ Մերած փամը չէ, գսկսի վերստին ծնունդով և օրեոր գաջի, օրեոր գնթարցակվի, օրեոր գմդերմանա, օրեոր գքեղեցկանա և օրեոր գնույնանանք մեր փրկիչին հետ։ Երկրորդ, այս հարաբերությունը կարևոր է, որովհետև սիրո հարաբերություն է, անիգա պեսան է։ Եվ չեմ ասեր, որ մենք հարսնենք, գսեմ մենք հարսեն բաժինենք, բոլոր դիեզերական եկեղեցին իր ամբողջությանը մեջ հարսը կգազմե։ Ինչ բադիվ է, ինչ բադիվ է այդ խումբին մեջ մաս և բաժին ունենալ և լալ պեսային հարսը եղողներու խումբի մեջ։ Երորդ, այս հարաբերությունը կարևոր է, որովհետև սորվեցնող հարաբերություն մնե։ Անիգա հավատարին վգայ է, ինչպես քիչ առաջ անդրադարձա, և անիգա գպաժնեցի, ինչ որ տեսած է, ինչ որ լսած է, Աստծո ճշմարտությունները գպաժնեցի մեզի հետ, և ինչ վայելք է ասիգա, խոսքը ստանալ, խոգալ և մեր գյանքերուն մեկ բաժինը ընել, անձնականացնել դերոջը խոսքը։ Ուշադիր, բետ չէ մորնանք այս օրդություններուն կինը, այս օրդությունները ծրի օրեն մեզի չեն կար, հաբա կինմը վճարված է Քողքոթայի խաչին վրա, Հիսուս իր գյանքը տրավ, որպեսի այս հարաբերությունը սկսի և մշակե մեզի հետ։ Որպեսի այս հարաբերությունը սկսի, Հիսուս պետք է մերներ։ Թուն եվ ես, որքան պատրաստ ենք, որ մեկումը մեջ այս հարաբերությունը սկսի և մշակվի, որքան պատրաստ ենք մերնելու։ Հարցումն է, որ մեզի պետք է ընկերակցի։ Ուրեմն թեթևի չառնենք այս հարաբերության սիրույն, ասված իր գյանքը տրած է Քողքոթայի խաչին վրա։ Եվ ամեն օր, ամեն մեկ հավատացյալ, Հովհաննես Մկրտիչի ըստածը պետք է գրկնե և իրականացնե իր գյանքի մեջ։ Ինք պետք է մեծնա, բայց ես բզդիկնամ։ Սիրելիներ, Աստծո փառք կուտանք այսօրվա սերդողության համար, այս ձևով միասին երրորդ գլուխը ավարտեցինք։ Կուզեմ աղոտք մնել վերջ մի քանի խոսք։ Շնորհակալ ենք Հայր Աստված, որ
մեզի քո խոսքդ գուդաս լսելի հասկանալի երբով շնորհակալ ենք քո խոսքի ճշմարություններուն համար եւ գխնդրենք որ քո խոսքդ մեզ ամեն մեկում մեջ ապրող իրականություն լա օրեոր զինե մեզ օրեոր լեցուր մեզ օրեոր քու նպատակներուդ համար գործածե մեզ այս պահուն ով դեր գաղութեմ ամեն մեկ հավատացյալ քրոջ եղբոր համար որ միացավ գաղութեմ եթե անաբաշխար մեկը միացավ անորալ հոգին թուն խոսիս արցընցնես առաջնորդես որ իրալ դերը փրկիչը թունը լաս բոլոր հիվանդները բոլոր դարաբողները քեզ գահանցնենք եւ գաղութենք ով դեր ամեն մեկուն մխիթարես ամեն մեկուն հույսը լույսը թունը լաս ամեն մեկուն բժիշկը թունը լաս կարոդյալներ նեղյալներ իրենց վիճակներով քեզ գբերեմ Շնորհեւոր ամեն մեկս քեզի հուսանք եւ քեզի ապավինենք Թուն ամենագարող միակ ճշմարիտ Աստվածնես Քեզ գբարավորենք քեզ գերգրվակենք եւ այս պահվան համարալ շնորհակալություն գհայտնենք Հիսուսի անունով Ամեն Սիրելներիմ, քահանագությունս կհայտնեմ, որ միասին կհանդիպենք եւ Աստծո խոսքովը գդակնանք, կուրախանանք, կհուսադրվենք եւ մեր սերը իրեն հանդեպ եւ իրարու հանդեպ կավելնա։ Ուստի, որ ընդհանրապես Facebook-ով մեզի գմիանակ ուզեմ ասել որ YouTube-ի վրա ալ այս նույն ծրագիրը ունենք եւ ավելի թասավորված եւ ավելի ամբողջական եթե անց մնես որ այսօր առաջին անգամ լալով հանդիպեցար YouTube-ի վրա նախորդ սերդողությունները կան մեր եկեցով հեմեն եղած պատկամները կան բոլորը սասավորված եւ անցյալի սերդողություններ որ գադարած ենք եւ կասետի CD-ի վրա ունեցած ենք անոնք հիմա կթասավորվին բոլորն ալ YouTube-ի մեջ ամովսը օֆսյան Հռոմեացիսը եւ ուրիշներ գավելնան։ Միտի խնդրեմ, որ երբ YouTube կերթակ, բաժանորդագրվեք, subscribe լակ, եւ զանգա գգոխեք, որպեսզի ամեն անգամ, որ նոր թամը ըլա, մեր կողմ է, մեր եկեղեցին կողմ է, ամիջապես տեղեկանաք, լավ է, որ Եվ գպաժանորդակրվիկ, ամիջապես տեղեկությունը ցեզի գհասնի, մեջ չունիք աչքին ցախին հարցնելու. Աստծո փառք ուտանք այս բադեհության համար, թե Facebook-ը, թե YouTube-ը դերոշ շնորհքով գործածվի հոգիներու շինության եւ Աստծո թակավորության դարացման համար. Նաև գուզեմ հիշեցնել, որ դերգամի ուրբաթ օրը մեր եկեցվո քույրերը, հավատացյալ քույրերը կհավաքվեն եկեղեցվո շրջապագետներ իրար մեհերու, բայց իրարու թեմքերը տեսնելով, իրարու ձայնը լսելով, և կքաչալերենք,
Եվ հետաքրքրություն ունիս, եւ հավատացյալ ես, կամ Աստծո խոսքին ծարավ ունիս, ժամը 10:00-ին, ուր պատարավոտ, 1800 Lake փողոցի վրա, Glendale, հոն եղիր եւ միացիր մեր քույրերու խումբին. Նաեւ գհրավիրեմ գիրակի առավոտ, որ մեզի հետ լաս, ժամը 11-ին, եւ գարենաս դերոջ խոսքի պատկամները լսել Facebook կամ YouTube, երկու տագրնակ կործածել, եւ պաշտամունքին մաս կգազմեք։ Այսպես ցեզի վիդեսեմ ցտեսություն, ցեզի վիդեսեմ քիշերպարի, ցեզի պիտի մաղթեմ, որ ողջ առողջ մնաք, ձեր հարաբերությունները վերինին հետ եւ մարդոց հետ շինվին, թրագան արդյունավորը լան, ուզեմ, որ ողջ առողջ լակ եւ միշտ Հիսուսի հետ լակ։ Դեր օրհնեցեզ ծերինները եւ մեր ասկի զավակները, քիշերպարի։